Și atunci, mențin stăma este sirvorărelor de balanș. De pariu niman aici, topnere energiațiun, tențiați cu caș. Să stăm în cnaești, topnere energiațiun, vorbă urmă, ce e ușoară. Și atunci, acelui, da, urmă, și atunci, zahnum activă, nu mai cu ușoară. Când acolo e, urmă, fie, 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 Vă rog, activați-vă. Martic n-a imens, zahmanul meu, ca etază domeniu, cu berciu, în sfârșit, artem pagum a etamenice, etarați că pagum a, cu et martic din umăr, fiindcă vor peste mușii am dezgălit și eu. Nu am masca mea. Cale nu pare nu mai ce idem. Imam ar fi dacă nu e etamenice, nu am masca mea, duc vor peste ce concept ներկայացնել առաջինից գամ
Սայնց համար ոչ թե այդքան ներկայացում հասկացավություններ, սայնց համար կոնցեպտի դրսևորում են, որը իր կոնցեպտուալ վերջին ավարտով հասկանալի է։ Քանի որ ռեժիսորական մասն ավելի շատ ներկայացնելու, այստեղ ոնց որ որպես ռեժիսորական մաս այդքան չեմ կարող դիտանալ, ինչքան կարճել են, քանով այսքանս կարճել ավարտում։ Սա պարզապես կոնցեպտուալ ցուցահանդեսային այս տարածքին շատ բնորոշ ցուցահանդեսային նմուշ էր, որը ինձ համար ոչ այնքան ներկայացում, բայց կոնցեպտուալ արվեստի տեսակ, որը ժեստ, ճիշտ ասես։ Երկրորդի, երկրորդի մեջ բավականին պարզունակ սկսվեց ականջիս մի քիչ բան տվող սկզբից սկսեց ինձ հուզել, որ սերիալային մտածելակերպի հանկարծ չգնա, թեթևակի հուզմունքը կար այդ առումով, ձեր դեղից, այսինքն ձեր կողմից ես սկսում եմ մտահոգվել հանկարծ ինչ-որ տենց բան չդառնա, բայց դերակատարների շնորհիվ այդ ամեն ինչը վերափոխվեց շատ պարզ, շատ հաճելի անմիջական ներկայացման։ Ես տեսա ամեն դեպքում ներկայացումը, որը իր ընդհանուր ասելիքը ասեց։ Ես հիմա շատ չեմ մանրի, որովհետև շատ երկար կստացվի։ Ինքը շատ պարզ անմիջական էր և կատարողների առումով շահեկան։ Երրորդին հանդրադառնալով, երրորդը թվացյալ շատ ավելի խորը, թվացյալ բարի համար մի քիչ բան չանենք, շատ չլարվեք, Բաղդադ է, երկրորդի երրորդի մեջ, որովհետև երկուսը մի հորիզոնականի համարյա վրա են գտնվում, առաջին վերջին այս երկուսը մի հորիզոնականի մեջ էին գտնվում ու այստեղ սենց երկուսին որոշեցի նժարների մեջ մի քիչ նայել։ Եթե միտեղ թվում ա թե պարզունակության ու ամեն ինչի մեջ արվեց ու ինչ-որ շարժումային ինտոնացիաների բանի երբքան տենց ես իմ ման չկար, բայց կար շատ պարզ, բայց հասուլ հասկանալի բան, մյուս կողմը ճիք էր արվում, այդ ամեն ինչը արվ էր, գիտեք ինչ էր նման, հասած և խաղ պտովի, այստեղ ամեն ինչ կատարվում էր խաղ կարգավիճակի մեջ։ Ես ընդհանրապես ռեժիսորների հետ կապված ես մատարի, այսինք եթե ինչ-որ մի ֆեստիվալի մասնակցություն ենք, մենք միտում ունենք հայտ ներկայացնելու, իսկ հայտ ներկայացնելու համար այդ արդեն ձեր խնդիրն է, որ դերասանները կարող են ամփոփ լինել։ Ես մի քիչ սկզբից ինչի համար սկսեցի բժշկի դերմանը սկզբից երտակցել, հետո նորից է։ Խնդրում եմ ինձ բանի ասածներից շատ սուր չընդունեք, պարզապես փորձեք ասածներից քաղել ձեզ համար նյութ։ Երկուսն էլ շատ լավ ապագայում շոշափելի ապագա ունեցող դերասաններ էին, սա ռեժիսորի հետ եմ ասում։ Հիմա իրենց ընտրել այս տեսակի բանի համար շատ շուտը, որովհետև իրենք ճիք են գործադրում են շատ պարզ երևում։ Չնայած այդ ճիքը ես շատ շնորհակալ եմ, որ ամեն ինչը ինչքան որ կարողացաք մնարեցիք մի քիչ դրամար ժամանակապետ մեթոդով չէ։ Այս ամեն ինչ է դրամարս ոչքի գդողումա, դեր ռեժիսորի կողմը, այս ամենիք դուք արեցիք այն ինչ, որ դուք կարող էիք, ես ձեզ շնորհակալ եմ ամեն ինչի համար, համարձակության համար, ամեն ինչ տեղ ասցնելու համար, այս տեսականացից երրորդի մեջ գալու, որ այստեղ էլ հետ կասը։ Դուք ամեն դեպքում ինչքան որ կարողացաք որոշակի օրեն տեղ ասցրեցիք է, ինչ-որ պետք ասելի թե առումով և այն։ Նա կամաց անցնեմ երրորդին։
Չորրորդ. Հա, չորրորդ, դա չի։ Չորրորդ վերջին։ Իմ մոտ միած բանը կար, այս Գագիկը գիտի է, ամեն ինչի սկզբի հետ կապված միած բան կար, ֆեստիվալ կար, մենք քարակուսի մոտի բան, այնտեղ հենց ամենասկզբից արգելված էր մենա ներկայությունը։ Ես մինչև վերջ հոգեկանում դեմ էի այդ բանին, ասում եմ, բայց կարող լիներ մենա ներկայությունը, բայց այսօր այս վերջին երրորդ կտորի համար հանկարծ ինքս ինձ համար հնարեցի, թե ինչի համար են այդ մարդիկ արգել մոտ ներկայացումը, որ միայնակ չպետք է լիներ բանի վրա։ Իմ խորը հարցումը մոնո ներկայացում հասկացողությունը չպետք է լինի մենախոսություն։ Մենախոսությունը դա ներկայացում չի։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Հիմա կարող եք դուք ինձ ասել կամ ստենդափ ներկայացումներ, ոնց որ այստեղ բան ասում ասի արտասահմանից եկած, ինքը մարդիկ շատ հանրանայից, որոնք մենա ներկայացում են անում, ու այդ ներկայացմանը հազարներով մարդիկ են գալիս և այլն և այլն։ Բայց այստեղ այո, կարա նման բան լինի, մոնո ներկայացում, դա էլ է ինչ որ տեսակով մենա ներկայացում, բայց այդ մենա ներկայացման մեջ ամենակարևոր բանը այն ինչ որ այստեղ չկար գոյություն ունի, երբ որ մենա ներկայացում է լինում, մի ներկա մարդ ներկայացում է ամեն ինչ, այստեղ ամեն ինչ Նյուտոնի վրա է դնում։ Այդ կարդիոգրամայի բանը այսինքն ներած էր, մինչև վերջ ներած մնաց։ Երաժշտությունը շատ աջերի էր, այսինքն բանի համար ռեժիսորը անտուրաժը ստեղծել էր, վերադառնամ ձեր ներկայացմանը, որտեղ տերի անտուրաժային բաներ կար, բայց քանի որ իրենք անփորձեն, այդ ամեն ինչ կատարում էին ավելի շատ, քան ինքնաբուխ անսպասելիության բանը։ Ես կարդում էի այդ որ պահին է ինքը, ես 100% գիտեի, որ ինչ է տեղի ունենալու, որովհետև հա երկ տարիների փորձն է ինձ բանանում, որ այդքան զգում եմ, որ հեսը կբարձրացնի, հեսը կգցի, հետո նայա գցելու, արդեն դեռ չի էլ գցել, չէր բարձրացնել, չի եղել բարձրացնել, գիտեմ, որ նայա գցվելու։ Այստեղ անտուրաժը ստեղծված, այս անտուրաժի մեջ բանա գնում, սենց դու մի հատ առանց կարգելու բան չկա, ոչ մի առանց բանի ստտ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 տ
մեջը, այդ երաժշտության անտուրաժի մեջ, որպես երաժշտություն ունի ես կունենում։ Նույնիսկ այդպես չհամոզեց ինձ ցավը։ Ամեն դեպքում ոչ էլ կար պրավալը կար։ Բայց շատ հետաքրքիր կառուցված կերպով ընդհանուր առմամբ, այսինքն երկու պրավալի մեջ երկու իրար հակամարտող բան եղավ, եւ ընդհանուրի մեջ մի ներկայացում դե եթե դիտեի այս չորսի մեջ, ամեն դեպքում որոշակի զարիսակը որոշակի բան ստացվեց ընդհանուրի մեջ, բայց ամեն մեկը առանցին առանցին ունի լինքը աշխատելու դեպ բնականաբար։ Շնորհավորում եմ Քովլովից և Քովլովիտ արտահանձը։ Ներկայացման մասին, որ կարծեք չունենամ, չեմ տեսել ցավոսատի չհասցրեցի սենց բանի մեջ։ Ինձ հենց իմպրովիզացիայից ուզում եմ սկսեմ հարցը։ Իմպրովիզացիան ո՞րն է կանոնիկացիան։ Կարծում եք, որ ընկերանկել է, ինչ հա՞։ Ինչ է։ Իմպրովիզացիան, ներկայացման իմպրովիզացիան, ո՞րն է։ Ինչով է ինքը իմպրովիզացիան, ո՞ր իմպրովիզացիան։ Չէ, հարցը ուրիշ է ձևակերպում, ժանրը իմպրովիզացիա է։ Բոլորս գիտենք, շատ կամքի, խորը կամ ատիրեսային իմպրովիզացիան ինչ է, թե ստեղ է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ո՞րն է իմպրովիզացիան կոմունիկացիան։ Այսինքն ինչով է արտահայտվում իմպրովիզացիան։ Ասեմ ինչ այս հարցը առաջացել, որովհետև ես սկզբից մինչև վերջ նայում էի սենց, որ հենց այս տեքստը գրած է, ու այս տեքստը, այս տեքստով խաղում են մարդիկ։ Ու իմպրովիզը ո՞րն է, այդ չբռնեցի։ Ու բուն տեքստի մոտ 90% իմպրովիզ է։ Մենք ուղղակի ունեի մի հատ կառույց, որի շուրջը ընդհանուր է։ Ասենք սկիզբը դրվի որոշ բաներ։ Այդ կառույցը ձեր այդ խոհանոցային աշխատանքի մասին է խոսքը, այսինքն։ Այս մտադրության մասին է խոսքը։
ներկայացման չէ։ Ներկայացման մենք մենք կարլուս, ասենք ես տերից պետք է գնամ ու կարլուսը դա է։ Բայց թե ես դա գնամ այնտեղ, հետո այնտեղ, հետո այնտեղ, հետո այնտեղ, թե ուղիղ գծով գնամ, դա ամեն մի փորձին մի ձևա է վեր։ Հա, բայց այդ փորձերը ես չեմ տեսել, տարբերությունը չհասկացա, հարցը հենց է դա, հարցը հենց դրանում է, որ ինքը փորձերին տարբեր է եղել։ Ես հիմա ինքը չգիտեմ ինչ է սա։ Ներկայացման մասին է խոսքը։ Ասենք շատ մեծ տարբերություն կտեսնես, էլի։ Այսինքն սա հերթական փորձն է, էլի Սուրենի։ Փորձերի տրամաբանության շարունակությունը, թե հարակումը։ Այսինքն ես օրինակ փորձանելու սենց ինձ համար բան էի վերցրել, որ ոչ ֆուտբոլ խաղում եմ, որ իստեղ նախորդ ինչ որ բաներ բարացում են, հա, վերսիաներ են որոշում սենցից։ Գնում են դաշտ, արդեն որը կստացվի, որը լավ կստացվի, բարդ կստացվի, այդ պահին որոշում։ Քո մոտ ահավրեն դեպս գոնը լարվածում մի քիչ ավելի չա, որովհետև դուք անցած արդեն ենթադրում եմ ունեիք գրված ու տեքստ, որը կա։ Դուք մտածեցիք, որ իմպրովիզը այդքանը չի ստացվում, արի այն տեքստը բանեք ու դրա համար բաներ, օրինակ ես էլ այդ օֆային չեմ ճանաչում, այդ պահը չեմ հասկացել, բայց հպա դուրս եկել էր։ Իբրև նախապես դիտեց ունեցած տեքստի մոտ 60% էր իմպրովիզմ, մենք ինչ որ բաներ ունեինք, որ պետք է դա անպայման ասվեր, որտեվ դա մեր գողնաշարն է, էլի։ Էնպես չէ, որ հենց այդ պահին ամբողջով, չէ։ Մենք ունեինք, ինչ որ մի կարույց ունեինք, որ ինչ պետք է լինի։ Ես էլ մի վարկած, որը մի գուցե բացատրեմ այն բանը, իմպրովիզը թե ոչ, հա։ Ճիշտ է, չի համընկնում ձեր վարկածի հետ, բայց կարևոր չի։ Ես նախորդ չեմ կարդում, ինչ է դրված, որ նաև են, տեսնում եմ օրինակ հա դեպ է ունենում, հենց փորձում ես հասկանալ ինչ է, ինչ որ ձևով իրան պատմել է, այդ ինչ ես տեսնում, ու ինձ թված, որ հետևել նկարվան պատկերվում է երկու մարդ, որոնք ես ընկալեցի սենց, որ ներքին ես չունեմ, կոմպյուտերային աշխարհի բան են, հա, ժամանակակից աշխարհի հետևանք են, որ ներքին ես չունեմ, ու եթերում եղած, եթերեր այն ապրում, էլի, ինչ-որ հատվածները ստեղում կպցնում են իրանց ինքնությունը, որը կարող է հենց լրիվ շարժվի 5 վայրկյան հետո, այսինքն, որ սենց պրոստը վայրկյանական կպնում է, հա, ինչ-որ բլոկ էր, ընտանիք բլոկ, տամ երեխա բլոկ, անում բլոկ անում էր, հա, եվ այլ են բլոկերը ոնց կպնում են, հենց էլ կարող են օգվել ցանկացած պահին, ու սրանք պարզապես երկու հատ հենց անտենա են նկարիչ, որոնք տեղում, բայց որոնք բան չունեն, հա, հիշողություն չունեն, կոմպյուտեր միացրած չի, ուղղակի տեղում էկրանում ինչ-որ բան ցույց են տալիս, ու հետո լրի ուրիշ բան կարող է ցույց տալ։ Բայց ինձ խանգարեց այդ, որ վերջում ասցիք թատրել բան, որտեղ թատրել բանը չկա այդ ստանում, հա, ընդունված հետերում, շատ հատուկ բանա և դրանց հասկացա, որ ինչ-որ անում տպավորություն ստեղծվեց, որ վերջնական ընկալում երևի դուք ենք մեկ ինչ էք ձեզ տալի, որտեղ թատրանը նեն չի տպավորում, նեն չի գիրեմ, չի տպավորում։ Բայց Ինչպես նախաբաց դերը, ինչպես ռեժիսոր կարծեց բանման, ես նրա կողմից չեմ, ես ոչ մի բան, ոչ մի ասելիք չունեմ դերասաններին, ռեժիսորներին, դա բացասակապես ինձ որ քիչ, ես քննարկում եմ միայն տեսածով, այսինքն միայն պերսոնաժ, ես դերասանների, ռեժիսորների հետ մեկտեղ, հիմա մենք տարում ենք մի ուղղությամբ, այնտեղ կա պերսոնաժ, հիմա մենք հավասարապես իրան ենք դնում, ոչ թե իրանց։ Պերսոնաժին, եթե նայում ես, ապա իմպրովիզացիոն բանը ոգին մեջ է կա, են իմաստով, որ նա չի գիտի հաջորդ պահին նա ինչ է անելու, և պահին դա անում է ինչ ասես։
Այսինքն դա իմպրովիզացիան է ճարտարապետական։ Կա թե չէ դերասանի մոտ, նու այս տեսակետից ես կտանեմ, որ ինձ ոչ չի։ Ուրեմն, Կարինո Գոցին գրում էր պիեսներ, որտեղ ամբողջ տեքստը ամեն ինչ կոնկրետ ասված էր, նույնիսկ ռեմարկներով գլխարկը հանում է Ալերանսյան, ինչ ասես արվում է այդ ամեջ, երբեմն նույնիսկ նամյոքներ կան, որ օգնի ռեմադրողներին, թե ոնց անի այդ տեսարանը, բայց մի տեսարան առանքում գրվում էր իմպրովիզացիա, այսինքն դերասանները, նույն ռեժիսորը, իմանալով, որ այդ ընդհանուր կոնտեքստի մեջ ինչ է տեղի ունենում, այդ առանքում իրենք էին որոշում, սիյումինուտն իրենք էին որոշում, որ այդ կտորը ոնց են խաղալու, ինչ են ասելու, ոնց են անելու. Երբեմն եղել ժամանակ է, որ ռեժիսորն էր որոշում, թե ինչ են ասելու, ոնց են. Երբեմն լինում են ընդհանրապես առանց ձայնի, առանց խոսքի այդ ամեն ինչը. Այսինքն այդ իմպրովիզացիա հասկացողությունը եկել է շատ հնից, ընդհանրապես իմպրովիզացիայի հիմքի վրա է եղել ներկայացում ստեղծել հասկացողությունը. Այսինքն միջև բան անելը եղել է իմպրովիզացիայից ստեղծված, այսինքն անել որոշակի գործունեություններ, բաներ, ինչ որ տեղում սիյումինուտնի իմպրովիզներ, որից կարա ծնվի ներկայացումը. Այս տարբերակի մեջ կա երկու ընտրություն. Ներկայացումներ, որոնք արվում են կոնկրետ, ասվում է ռեժիսորի կողմից ինչ արվի եւ այլն, դասկանալն ամեն ինչ արված, եւ ներկայացումներ, որոնք ծնվում են իմպրովիզի հետևանքով, այսինքն ակտյորները գնում են ինչ որ իմպրովիզա տեղի ունենում, հնճախաղի մեջ դա մարմնի հետ է կապված, խոսքի թատրոնի մեջ դա պարզապես կոնտեքստի մեջ, յուրաքանչյուր իմպրովիզ պետք է ունենա կոնտեքստ, այսինքն պայմանավորվածություն, այսինքն երաժշտության մեջ ջազը ինքը իր մեջ իմպրովիզա, իմպրովիզի բաներ մասնիկներ ակրում, ինքը ընդհանուր սետկան, ոնց որ իրանք ասում են, սետկան իրանք գիտեն ինչ է, ով ինչ, որտեղից հետո բա, այդ իմպրովիզը ոնց է գնում, այդ մնացածը արդեն մարդու զգացողության, երաժշտի զգացողության եւ նոտաների տիրապետման հետ է կապված։ Այդ այն բանը, որ արտիստը ինչքանով իմպրովիզի պատրաստ է, թե պատրաստ չի, այս այլ խնդիր է, այդ բոլորը ուրիշ բան է։ Ես ցտում եմ հասկացան, թե ինչ ասեմ, իմպրովիզի եւ բանը։ Իսկ ինչ վերաբերում է շատ կոնկրետ, ես էլ իրանց ես իմպրովիզը չէի պրպտստացել իր ազգիցս, նույնիսկ եթե բանը իարել ներկայացումի սկզբից չէի հիշում, որ իմպրովիզի խնդիր կարողան կարողաց, բայց ես ներկայացումը որ սկսեց, հենց ամենասկզբից ես հասկացա, որ այստեղ իմպրովիզի բան կա։ Ես նայում եմ գրական նյութը, աշխատում եմ նույնիսկ գրական նյութը, եթե նույնիսկ գիտեմ, մոռանալ եմ մասին, որովհետև ես պետք է տեսնեմ, թե ռեժիսորը ինչ ասի, ես պետք է տեսնեմ, թե արտիստը ոնց է ինձ հասցնում այդ ամեն ինչը, այդ ամեն ինչի արդյունքում ես արդեն հետևություններ անում։ Ինձ չի հետաքրքրում, թե գրական նյութ է, այս ամեն ինչը բանա, թե ոնց են արել, այդ արդեն լրիվ ուրիշ բանություն է։ Տվյալ դեպքում օրինակ միանգամից էլի ցած կատարեմ այդ վերջի բանի վրա, ես այդ միան տոնության պատճառով ես միջև վերջ, ես մոտավորապես հասկացա, թե ինչի մասին էր այդտեղ, մոտավորապես, բայց նյութը ինձ այնքան բան արեց, որ ես պարզապես սկսեցի հասկանալ, որ ինձ ավելի լավ ուշ պատկերել դրա մեջ, որ փորձեցի երաժշտություն լսեմ այդ ամեն ինչի մեջ, այդ միակողության մեջ, զաստավ կետի մեջ երաժշտություն լսեմ, նկարիչի նման փորձեցի գույները ամենը տեսնեմ այդ ամեն ինչի մեջ, ինձ համար ձեր արածը փորձեցի արտարածնել, թե ռեժիսորի արածը, թե ասեմ, գուցե այդ ռեժիսորը հատուկ ասեմ մի օր, բայց ուզեցի արդարացնեմ նույնիսկ այդ հատուկը, չնայած այդքան էլ չարդարացվեց ամեն դեպքում, այլ խնդիրը։ Իսկ այս բանի հետ կապված այս տարբերակը այս ներկայացումը, արվածը շատ կոնկրետ է, դասկանալն է, այստեղ վերես բանում, այստեղ ծխում ես, այստեղ սիգարետ է գցում ես, ամեն ինչ կոնկրետ ասված է։
Duc este necaz
հիմա մեջ քաջվել է, ոնց որ ինքը փոզես, ինչ որ բանը քաջվել, ինքը քաջվեց իր ասածի մեջ։ Չէ, բայց ինչ։ Չէ, ես շատ բարձր եմ։ Դա ոնց որ ինքը ասեմ, ես իրա դեմքի արտա եկեցի, ինձ ես հասկացա, որ ինքը չհասկացա, ու հասկացա։ Իրա քաջվեց, իրա դեմքի մեջ, այ այս ձեր ոնց որ դուք վերջերս կամ չէ ֆեմինիզմը ֆեմինիզմը շատ փոքր քննարկում են, ես հիմնականում ասեմ հայաստանյան մանկարտակում ինչքան դերում եմ, ինչ որ հավաքներ կամ ֆեմինիզմ բառը շահարկում է ինչ որ, այդտեղ էլի այդ հակառակության բառն է էլի շատ պարզունակ, բայց ֆեմինիզմը իր սկզբնական տեսությամբ ու իր առաջնեկներով ինքը այդպես չի եղել, այլ ինքը կանանց դիրքը օգտագործել է, այսինքն ինքը կարացել է այն դիրքից իրանից էլ հեռանալով նենց նայի, որ այդ հայացքում ինքը այնպիսի բաներ է տեսել, որ անհնար էր ասենք տեսնել, չգիտեմ, դրա հակառակ կողմից նայելով։ Այսինքն կարևոր է, որ դու ինքնագիտակցումը ունենաս, էլի քեզ նայելու ու այդ քո, չգիտեմ ինչ ասեմ, քո դիրքը կարողանալ օգտագործել ու դրանով մինոր ինչ-որ բաներ ստացել։ Հետադեմ գործի կնոջ բաները, վանդակները հա և իրան հասովակերում է շատ տավարում է, շատ ուրեկով կվաստիկում է հայ աղջիկը, հա, այդ շատ լավ կվաստիկը էր, այդ մեր ուսը շատ ուրես է, բայց ես չէ ասկացա ոնց կատարվեց հարցերը, հա, որտև իսկապես, որ իրար հետ խոսում եք, կոնտակտ քիչ կա կոնտակտ։ Ալեքսանդրը ասաց, Սերգան, չկա կոնտակտ, չկա, ու ես չեմ հասկանալ ոնց հասակ արդյունքը։ Խոսքերը կորում են, հասկետը ենթադրեց, որ լատերսնիցա, մի ուծ է, կորում են խոսքերը, հենց բան, չի խաղացվում, հա, ամեն մի այն պահը, ամեն մի քայլը, և ինձ էլ չի հասնում, խոսքերը մեկ-մեկ հենց աղմուկի է վերացվում, պլաստիկային է դրում, լեռնան, բայց չի համագործակցում, էլ ինքնին լեռնան։ Հա, որպես վարիանտ, բացի աղջիկը նայում ասում է, ինչ լավ պլաստիկա է, համոզվում, ոչ թե խոսքերից։ Խոսքերը մի քիչ տեղ չեն հասնում, այդ տպավորությունը։ Ես մտածում եմ, ոնց կարելի է, դրանից առաջ ուրեմն ես որ ես ուրենենց դեպքում բան է, հա, ասում էի, խոսում էինք, ասեցի հետաքրքիր է, եթե լինի լավ տեքստ, արդյոք նրանց համար կարծում էի, որ ոնց որ տեքստի բացակայությունը կամ վատ տեքստը, հա, որ ես չեմ հավանեցի, մտածեցի, եթե լինի լավ տեքստ, արդյոք դա կարելի հավանել, եկեք ու ականատեսել ամի բանի, որ կարա լինի ոչ շատ լավ տեքստ, բայց ամեն դեպքում ինքը լավի է, ընդք լավ այն պապիկի կտորներ կան, որ շատ հավես էր, որ մշակես ինքը, հա, բավական, հա, բայց երբ որ այդ ոնց էր քո խաղը, եթե դա խաղ է, հարավում ամբողջ լավ տեքստը, դրանով չգիտեմ էլի, բայց տեքստը պոզիտիվի վրա չէ, միաբանը չէ, պոզիտիվի է, որ այս պոզիտիվը հարաճում է, բայց ես չեմ ասում եք ինա դրանի չէ, ամար, որ ինքը վախենալ կինի, դրանք վախենալ կինի, վախենալ կինի, վախենալ կինի, բայց առաջին ես դուր եկավ իշվորդը ոչ։ Որովհետով ինքա ամբողջական չէ, ամբողջական խնդիր չէ, խնդիր նամը, որ դուք չեք, ոնց որ թե դիպմամ չեք ուզում, կոպիտ ասաց կողքից էլ նայել էլի, այս կարոլան ուշ մետարկա, որ ինքը պտի վախենալու վախենալու տեքստով վախենալու երկու։ Վախենալու Եթե ավելացնեինք դրա վրա մի շարժում, որը այդ իներտության մեջ ոչ իներտ ու խոսում
կարար լինել առանց Մոսկվի միջտան, որը տեղի ունենում այստեղ, միանշանը ամբողջանալ է, ինքը արդեն բանակ ունենալ, ավերսը ունենալ ներկայացում լինել, բայց ինքը իրանով շատ մերկ էր, մի գծով, մի բանով ու շատ մերկ ու ոչ մնայիք, ասում շատ տարբեր մարդիկ, տարբեր մարդիկ, երաժշտությունը խանգարեց վերջին պահին, միան բանը, որ ինձ մի գիտ, ջերմասվեց էլ մարդի մեջ դիտեք ինչ եթե վերջին երաժշտության տարբերը, որպես ավարտ հասկացողություն ունեցա մի բանի, որ այդ կոմպոնենտը, որ ինձ համար բազար ներկայացում չի կոմպոնենտ, այդ կոմպոնենտը գոնե ավարտային մասնակցությունը. Դա ինձ համար բավականին երաժշտության հետ համատեղելով փոքրի համի խանգարումներից չիլանում, բայց այդ ավարտի տարան ոչ թե պարզապես ասել, որ վերջացավ դասպես կամ դերևում տվեցին, գոնե դա ավարտային չի, իսկ եթե սրանը շատ կոնկրետ ես հուշեցի մի բան, որ արդեն շարժումային այդ ամեն ինչ է ներկայացնող, բայց այդ արդեն ավելի մեծ ներկայացնում է Սեմինարից, որ քննադատելը քննելու դատելություններ անելան և քննարկելով քննելու ձևից է ինք օրինակներ։ Մենք բարին մեր կուլտուրան պահպանում չմիավորենք օրինակ էլ չասել սուրճը, որովհետև մեր օրերում ճիշտ է շատ կարդացած մարդում անգրագետ կոչվել ամենաշնորհակալ մասն է։ Ես 5 տարի մասնագիտական կրթություն եմ ստացել, 10 տարի ինքնակրթության եմ ստացել, թե կարդալով, թե ամեն օր մետում ներկայացումներում, բայց ամեն օր գրքերը ես հիմա անգրագիտության առաջին ինչն եմ ունեցած։ Տիգրան խնդրում է մի քիչ բարձր, հասարակություն։ Ուղղակի ինձ թվում է, որ դարսում հպանցական դառնամ նկատի ուներ իմաստային և խաղաձևային իմպրովիզների տարբերություն։ Դրանց ներդաշնակությունը կամ որևէ մեկի արտահայտչածը դա է ընդհանել իր ուզածը։ Եթե իր ուզածը կարող ունի ոչ թե չանա։ Ես ունի ավելի նորմիստեր, ու տգին չեմ ավելոր։ Հա՞։ Ես ունի տգին չեմ ավելոր։ Չէ, բարի մասին։ Սուրենի երկես։ Սուրենի երկես։ Հա, ուրիշ բանը ասա։ Չէ, այսինքն երբ բանը անգամ գրիտիկները չեն ուզում կողքի, ուզ կողքը գրիտիկները, ուզ կողքները տեսնում, մետ